մեղավորն է այսքան կորուստների, այսքան զոհերի, այսքան խեղված ճակատագրերի, հա, եկեք չմոռանանք նաև, որ ունենալու ենք հաշմանդամներ, ունենալու ենք ընտանիքներ կոտրված, հա, այս ամեն ինչի պատճառով, որ այս ամեն ինչի մեղավորը այսօր լկտիաբար փորձում է sense քաղաքական ինչ-որ կապիտալ հավաքել, փորձում է իր անձնական իշխանության համար շահագործել մարդկանց վիշտը։ Այն մարդը, որը համար մեկ մեղավորն է իրեն այդ մարդկանց զոհվելու։ Ավելին ասեմ, որ ըստ էության օգտագործում են վարչական ռեսուրս, շանտաժով փորձում են մարդկանց բերել այդ մասնակցության իրենց երթին, հա, մի շատ կարևոր պահել, որ ըստ էության պատերազմից օրեր անց, չասեմ ավարտից, հա, այդ խայտառակ թուղթը ստորագրելուց օրեր անց Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը փորձեցին քաղաքացիական բախումներ հրահրել եւ փաստորեն այսօր նորից փորձում են ինչ-որ նման քայլի գնան, հա, փորձում են սրանով էլի պարակտեն մարդկանց այժմ այդ կորուստների, հա, հողի վրա, սպառնալիքներով, շանտաժով, ըստ էության իրենք ինչ ասեցին, հա, այդ մեդիա տերոր բառը օգտագործեցին, այսօր համար մեկ տերորիստը Նիկոլ Փաշինյանն է, մեդիա տերորիստը Հայաստանում, մեդիա շանտաժիստը, ընդհանրապես շանտաժիստը Նիկոլ Փաշինյանն է, ու քանի դեռ այդ մարդը իշխանության է, զբաղեցնում է այդ վարչապետի աթոռը, Հայաստանը միայն այդ ազատ անկումը միայն ու միայն շարունակվելու է։ Պարոն Վրդանեսյան, այսինքն այսօր բախումներ եւս չեն բացառվում։ Դե իշխանությունը ամեն ինչ անում է, որպիսի բերի բախումների։ Ես չգիտեմ նույնիսկ աշխարհում նման լկտի, անամոթ, չգիտեմ էլի նույնիսկ չեմ գտնում բառ ցենզուրայի մեջ, որ արտահայտեմ էլի այդ վիճակը, ասենք նման բան հնարավոր է, որ մարդիկ խայտառակ կապիտուլյացիա ստորագրեն, ըստ էության ընդունի, հա, որ ոչ մի բանի ունակ չէ ու լկտիաբար շարունակի էլի փորձել ինչ-որ առաջնորդ ներկայանալ ու մարդկանց հենց ոնց որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը փորձում է Հայաստանի Հանրապետության հանրության տարբեր խմբերը, տարբեր խավերը իրար դեմ բախման տանել։ Սադրանք է նրա երախտությունը։ Այո, սադրանք է եւ մի բան ասեմ, իրենք այդպես էլ երբեք չդարան իշխանություն։ Իրանք մնացին ընդդիմություն հին իշխանություններին։ Ըստ էության ինքը շարունակում է իրեն պահել, Նիկոլ Փաշինյանը շարունակում է իրեն պահել որպես ինչ-որ ռադիկալ ընդդիմադիր ու ինչ անում, խփում է պետականությանը, խփում է հասարակությանը, քանդում է բոլոր քաղաքական, պետական, հանրային ինստիտուտները եւ փորձում է դրա հաշվին դեռ այդ աթոռին կարճած մնալ։ Սյունիքի վերաբերյալ է խոսել Նիկոլ Փաշինյանն, ասել է, որ սահմանային ճշգրտումներով ըստ էության կանխվում է նաև հնարավոր ռազմական էսկալացիան Սյունիքի ուղղությամբ։ Այս մասին ինչ։ Դե նույն հաջողությամբ կարող է պնդի, որ Երևանը հանձնում է, որպիսի կանխի ինչ-որ հնարավոր ռազմական էսկալացիա։ Ադրբեջանի ախորժակները անսահման են, ինչքան զիջես, այդքան էլ կզիջեն։ Այսօր իրենք արդեն պահանջում են ըստ էության իրենց անուղակի, բայց արդեն նման պահանջներ կան այդ Սյունիքը ու ոչ միայն Սյունիքը հանձնելու, ինչ որ ռազմատուգանքներ են ակնարկում եւ այլն, հա, նույն ձևի վաղը կասեն, դե ուրեմն այս ինչն էլ տվեք, ես էլ տվեք, այն էլ տվեք, ու մի բան էլ ասեմ, մի այսպիսի միֆ իշխանությունը ստեղծեց, որ պատրաստվում են իբր դրանով դադարեցնին պատերազմը, բայց պատերազմը չի դադարել։ Մենք արդեն ունենք զոհեր դրանից հետո, հա, առնվազն են 9 հոգին, որ զոհվեցին Խծաբերդում, մենք ունենք 70-ից ավելի մարդ, որոնց ճակատագիրը հայտնի չէ եւ ամեն կերպ դաշտում գցում են ինչ-որ հակասական ինֆորմացիա, որ մարդիկ չհասկանան ինչ է կատարվում, հա, այս ամեն ինչը ուղղորդված քաղաքականություն է ժողովրդին շփոթացնելու, ժողովրդին անորոշության մեջ պահելու, այդ ընթացքում ամեն օր, ամեն ժամ մենք նոր դիրքեր ենք կորցնում, մենք նոր տարածքներ ենք զիջում ու ցավոք սրտի նաև նոր գերիներ ունենք, ցավոք սրտի նաև նոր զոհեր ունենք, այսինքն պատերազմը ըստ էության չի կանգնել ու այդ կապիտուլյացիայի process-ը շարունակվում է զիջողությունը, շարունակվում է, նույնիսկ ես կասեի իր դիրքի դասալքությունը ըստ էության, որովհետև օրինակ
երեք երբ Հայաստանը պետք է ներկայացված լիներ ԱՊՀ երկրների ղեկավարների խորհրդի նիստին, Նիկոլ Փաշինյանը չկար, Իլհամ Ալիևը ինչ ուզում ասում էր Հայաստանի մասին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ուղղակի դասալքել էր իր դիրքից։ Այսինքն ինքը շատ լավ հասկանում է, որ իրեն արդեն որպես հավասար այլ երկրների ղեկավարները չեն ընդունում, որ ինքը միջազգային ասպարեզում զրո է։ Դա շատ լավ հասկանալով շարունակում է կառչել իր աթոռից։ Պարոն Վրդանեսյան, իսկ այս ամենը այսպես հա Սյունիքի սահմաններին արվում է հայտարարության շրջանակից դուրս ըստ էության, սա նոր հավելվածի հետ գործ ունենք, նոր փաստաթուղթ է ստորագրվել, որովհետև օրինակ Վաղարշակ Հարությունյանը հերքում է, որ ինքը որևէ բան է ստորագրել, այս դեպքում ինչի հետ գործ ունենք։ Նիկոլ Փաշինյանը այսօր էլ ասել էր, որ ոչ մի մետր միլիմետր Սյունիքից չի տրվել։ Դա մանիպուլյացիա է, դա լկտի սուտ է եւ բացատրեմ ինչպես են ասում, հա։ Ըստ էության այսօր սահմանը գծում է ադրբեջանցին, հա, ռուսների հետ դա համաձայնեցնելով։ Հայկական կողմը որևէ ձև չի մասնակցում։ Եթե հայկական կողմը չի մասնակցում, ադրբեջանցին այդ սահմանը գծում է որտեղ ուզում է։ Հա, եւ հա, այդ գծած սահմանով գուցե միլիմետր չի զիջվում։ Սահմանները չեն գծվում, հա, ինչ որ GPS-ով կամ մեկը չի վերցնում կանոնով գծում։ Կան հանձնաժողովներ, որոնք այդ սահմանի ամեն մի մետրը քննարկում են, պայմանավորվում են եւ այլն։ Նույն ձևով ասենք այսօր ոչ բոլոր հատվածներն են սահմանի համաձայնեցված Վրաստանի հետ։ Նույն Ադրբեջանը սահմանազատում չունի, ասենք որոշ տեղերում Վրաստանի հետ, Ռուսաստանի հետ եւ այլն։ Այսինքն այդ բոլորը տարիների ընթացքում քննարկվող հարցեր են։ Եվ ասել, որ ինչ որ մինչև էլ պնդել էր, թե իբր իրավահաջորդ ենք հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության, դա սուտ է։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը միջազգային իրավունքի սուբյեկտ չի եղել, անկախ երկիր չի եղել, որ մենք էլ լինենք իրավահաջորդը։ Հայաստանի Հանրապետությունը նոր անկախ պետություն է, ինչպես եւ Ադրբեջանը, եւ մեր սահմանները Ադրբեջանի հետ ու մնացած բոլոր հարևանների հետ մենք պետք է ամրագրենք պայմանագրերով, ոչ թե ինչ որ ոչ թե ԽՍՀՄ քարտեզով, որ ադրբեջանցի զինվորականը քննարկում է տեղի հայ գյուղացու հետ։ Քննարկելը որն է, գալիս ասում են, ստեղից գնացեք, հետո էլ Հայաստանի կներեք անպաշտպանության նախարարությունից են գալիս ասում, հա նահանջեք, ու ըստ էության տենց մետր, 100 միտեղ 100 մետր, միտեղ 600 մետր մենք նահանջում ենք։ Նիկոլ Փաշինյանը նաև Սյունիք է պատրաստվում գնալ, հա, սրա մասին ինչ կասեք։ Դրա մասին Սյունեցիք կասեն, ինձ թվում է։ Կարևոր այն է, որ այսօր առավոտ հայտարարել է, թե ինչ որ նոր Հայաստան են կառուցելու, հա, նորովի են կառուցելու։ Մենք արդեն տեսանք ինչ եղավ, երբ որ նա նորովի սկսեց Արցախյան հակամարտության այդ բանակցային գործընթացը։ Մենք տեսանք ինչ եղավ Հայաստանի տնտեսությանը, երբ որ ինքը փորձեց տնտեսական չակերտավոր հեղափոխություն անել։ Մենք տեսանք պետությանը ինչ եղավ, երբ որ ինքը նորովի փորձեց կառավարել պետությունը, հա։ Ես վախենամ, որ այս տեմպերով մենք ուղղակի լրիվ կզրկվենք մեր պետականությունից, եթե թույլ տանք, որ Նիկոլ Փաշինյանը չակերտավոր, հա, նորովի ղեկավարի Հայաստանը։ Երեք Սյունիքի մարզպետը ասաց, որ ներկայիս սահմանները գծվում է 74 թվի քարտեզի համաձայն։ Ինչ վտանգներ է ստեղ կա այդ դեպքում։ Ես չգիտեմ, որ քարտեզի համաձայն, որտեղ տարբեր քարտեզներում որոշ տարբերություններ կա։ Օրինակ կա նաև 84 թվի քարտեզ, հա։ Եվ ի վերջո նորից եմ կրկնում, խորհրդային միության վարչական սահմանները որևէ հիմք չեն նոր սահմանների համար։ Մենք պետք է պաշտպանենք մեր շահերը։ Ասենք եկեք տարական մի հատ բան, հա, սահմանները շատ ժամանակ, ես ասենց ցույց տամ ձեռքով, հա, բարձունքների վրայով են անցնում։ Հիմա որ կողմի դիրքը եղավ այդ բարձունքի վրա, մյուս կողմը ինչ որ տարածք է կորցնելու այդ միջդիրքային տարածության հաշվին։ Եթե ադրբեջանցին բերում է այն դիրքը, որտեղ մենք նստած ենք, այդ դիրքից մեզ հանում են, հա, Հայաստանի հենց իշխանությունների, վայ իշխանությունների ճնշման տակ, հա, եթե մենք այդ դիրքը անում ենք, ինքը գալիս է դիրքը դնում աստեղ, մեր սահմանը արդեն ստե չի, մեր սահմանը արդեն ստեղ է։ Այսինքն, այո, մենք կորցնում ենք շահեկան դիրքեր, ըստ էության Կապան քաղաքը հայտնվում է թշնամու ուղիղ նշանառության տակ, հա։ Ես շատ լավ հիշում եմ 92 թվականին մենք Կապանով անցնում էինք ամռանը ու քաղաքը հրետակոծվում էր, այսինքն մեր ավտոմեքենան գնում էր քաղաքով, այստեղ այնտեղ պայթուններ էին։ Այդ իրավիճակին մենք նորից վերադառնում ենք, հա, փաստացի 30 տարվա ձեռքբերումները հայկական պետականության այդ մի ստորագրությամբ գցեցին ջուրը։
Տավուշի հետ կապված ինչ իրավիճակ կարող է ստեղծվել նաև Գեղարքունիքի, որովհետև պարբերաբար երբ որ Սյունիքի մասին խոսում էին, ասում էին ապատեղեկատվություն է, փորձում են իրավիճակ սերել եւ այլը, հիմա Դե Գեղարքունիքում մենք արդեն տեսանք սոտքը, հա, Հայաստանի ամենամեծ ոսկու հանքը, որը ի դեպ սովետական ժամանակ հենց Հայաստանի պատասխանատվության գոտում էր, Հայաստանի խորհրդային հանրապետության, հա, Հայաստանի ամենախոշոր ոսկու հանքը հանձնվեց թշնամուն։ Ու եթե ուշադրություն դարձնեք նույն ոսկի հանքի հետ կապված էլ անընդհատ իրամերժ լուրեր էին հատուկ գցում դաշտ մարդկանց շփոթեցնելու, լրիվ խառնելու համար, ստիպելու որ մարդիկ ուղղակի արդեն էլ ասեն դե գլուխ չենք հանում ինչա կատարվում գնան։ Այսօր էլ նույն ասեն գերիների հարցով անընդհատ իրարամերժ կեղծ մանիպուլյատիվ հայտարարություններ են անում, որպեսզի մարդկանց լրիվ շփոթացնեն։ Հիմա եթե մարդկանց փողոցում մոտենակ հարցնեք, մեծ մասը չի էլ իմանա, որ 9 մեր մարտիկներից 9 հոգի սպանվել է։ Ընդ որում ոնց հասկանում եք հրաման չեն ունեցել դիմադրելու, հա։ Գերի են ընկել մոտ, այսինքն անհայտ է ճակատագիրը 70-ից ավել մարդու, դեռ պարզ չի ինչքանին էլ հայտնի է, դեռ չեն ասում։ Այսօր վերադառնում են։ Չէ, այ տեսեք շփոթացրել են, վերադարձը դա ուրիշ խմբի մասին է, ոչ թե այդ 70 հոգու, բայց նման թիվ են ասել ու մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվելու, որ այդ մարդիկում ճակատագիրը հայտնի չէր, հիմա վերադառնում են։ Խայտառակ իրավիճակ է, այսօր պատերազմի 40-րդ օր այդ պատերազմի հրադադարի 40-րդ օրն է, հա, հայտարարության, բայց մենք մինչև հիմա չգիտենք սպանվածների անունները, զոհվածների անունները մինչև հիմա չգիտենք, անհետ կորածների թիվը չգիտենք, մենք չգիտենք գերիների թիվը, հա, ինչ է սա, եթե ոչ բացահայտ մանիպուլյացիա, եթե ինչ ասեմ, մենք նման խայտառակ պատկերի առաջ միշտ Ադրբեջանում էինք տեսնում, երբ որ պետական մակարդակով թաքցվում էին կորուստները։ Այսօր ցավոք սրտի ես ստիպված եմ արձանագրել, որ Հայաստանի իշխանությունները իրենց վարվելակերպով շատ մոտեցել են Բաքվի այդ խայտառակ դիկտատորական, հա, վարչակարգի գործելավոճին։